Հրապարակի ԵՄ-ը գրում է. Երևանում տեղացած հորդառատ անձրևի հետևանքով բազմաթիվ մեքենաներ հայտնվել են ջրի մեջ։ Համացանցում տարածված տեսանյութերից և լուսանկարներից երևում է, որ ջրում է հայտնվել նաև մայրաքաղաքի ավտոբուսը։ Մի մոտոցիկլի էլ ջուրը քշել տարել է։ Նշենք, որ սա առաջին դեպքը չէ, երբ անձրևի հետևանքով նման իրավիճակ է ստեղծվում Երևանում։